Ստեփանավանի 18-րդ դարի Սուրբ Սարգիս եկեղեցին է, որպես հայ քրիստոնյա եւ հայ արաքելական եկեղեցու հետևորդ, Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքապետի Թեկնածու Հարություն Ղարագյոզյանը նախընտրական քարոզարշավը սկսում է հենց այս վայրից։ Այն մեր, որ մեծքի նսես, Սուրբ Եղիցի անունքո, եկեսցե արքայություն քո։ Աղոթքից ու օրնության կարգից հետո հոգևոր հովիվները մրցապայքարի խաղաղ ընթացք մաղթեցին քաղաքական թիմի ներկայացուցիչներին։ Ես ուրախ եմ, սիրելի պարոն Հարություն Ղարագյոզյան, որ դուք ոչ միայն ընտրությունների ժամանակ է, որ առիթ եք ստեղծել ընտրություններից առաջ գալու աստորությունը ստանալու, այլ ուրախ եմ, որ ամեն կիրակի օր պատարագին մեր հետ աղոթակից եք։ Հարություն Ղարագյոզյանի խոսքով նախընտրական քարոզարշավը խորհրդանշական այս վայրից սկսելու խորհուրդը մեծ է։ Կամեցա, որ ես անձամբ ինքս գտնվեմ եկեղեցում, ստանամ օրհնություն իմ թիմակիցների հետ միասին, որպեսզի ազնվությամբ առաջնորդվենք դեպի առաջ, երանելի է տալը քանս վերցնելը, որ մենք կարողանանք եւ մենք գալիս ենք տալու մեր բնակչությանը, մեր համայնքին, հնարավորինս ինչ կարող ենք տալու ենք համայնքին, ծաղկելու, բարեկարգելու, բարելավելու։ Հանուն նոր համայնքի կարգախոսով ընտրությանը մասնակցող ԲՀԿ Թեկնածուն նշում է, գալիս է ոչ թե պաշտոն ստանձնելու, այլ ծառայություն մատուցելու եւ համայնքի յուրաքանչյուր բնակչի ծառան լինելու, խնդիրները լուծելու ու հոգսերը թեթևացնելու համար, իսկ համայնքի բնակիչներին մտահոգող առաջնային խնդիրներից է աշխատատեղերի ստեղծումը։ Ունենք բնականաբար լուրջ ծրագրեր, որը կարող են կյանքի կոչել մեր թիմով։ Նաև միևնույն ժամանակ մեր Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի հովանու ներքո կարող ենք մեր քաղաքը ծաղկացնենք, գեղեցկացնենք, բարեկարգենք։ Ստեփանավանցիները ճանաչում, վստահում ու սատարում են ԲՀԿ Թեկնածուին, ասում են, աչքի առաջ ունենալով Հարություն Ղարագյոզյանի երկար տարիների գործունեությունը, վստահ են, որ նա կարող է ստանձնել խնդիրները լուծելու պատասխանատվությունը։ Որպես մեր Ստեփանավան քաղաքի ղեկավար տեսնում ենք Հարություն Ղարագյոզյանին։ Ուզում ենք, որ մեր քաղաքը ավելի բարգավաճի, ավելի ծաղկի, ավելի գեղեցկանա։ Ստեփանավանը խորը խնդիրներ ունի, որոնք որ լուծում են պահանջում։ Մենակ խոսալով չի, որ խոսանք սենց անենց ամեկնա, մյուսնա կամ 10-րդնա, եւ պարոն Ղարագյոզյանային բացառիկ դեմքերից է, ովքեր որ իրոք մտածում է դրա մասին։ Սատարում եմ իրեն։ Քանի որ վստահում եմ, գիտեմ իր ծրագրերը, գիտեմ իր հնարավորությունները, եւ ես գիտեմ, որ ընտրվելու դեպքում նա ջանք ու եռան չի խնայի, որպեսզի ծառայի Ստեփանավանին եւ Ստեփանավանցիներին։ Հարություն Ղարագյոզյանը նաեւ օրհասական պահերին առաջիններից է զենքը ձեռքին շտապել սահման։ Մենք եկավ, ասենք մարդ է եկավ էլի, ու գիտեք ինչ ասա, ես հեսո հիմիչի վեսո հիշում, ես ասավ չէ մեկ է, հեծ ես համար սպոնսոր, դուք ձեզ ինձ ոչ մեկ է լավը չէ, ես գնալու եմ ամեն առաջին և իրոք գնաց։ Բակի, հասարակություն այսօր խաղաղ պայմաններով աշխատի, խուճապի չմատնվեն երբեք, քանի որ այսօր ժամաններում դիրքերում փորձում ունենք այսպիսի պատրաստական զինվորներ, եւ այսպիսի պատրաստական հավանականներ։ Նախընտրական ծրագրում քիչ են գրել, բայց շատ են կանելու։ Համայնքի բնակիչները ոչ թե խոսքով, այլ գործով կտեսնեն ու կհամոզվեն, վստահեցնում է Թեկնածուն եւ շեշտում, բնակիչների վստահության առավելագույն քվեն ստանալուց հետո անմիջապես կյանքի կկոչվեն ծրագրում ներառված բոլոր կետերը։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։